ասեմ, որ մենք սովորաբար այս թեմաների մասին չենք խոսել հրապարակային, որովհետև ցանկացել ենք, որ աշխատանքային պրոցեսը դիվանագիտական քննարկումներ եւ չենք ցանկացել շատ մանրամասների մասին հրապարակային խոսել, բայց հիմա հրապարակային խոսում ենք երկու պատճառով. Առաջինը, մի շարք երկրների ներկայացուցիչներ իրենք հրապարակային հայտարարություններ են անում 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մասին, եւ այդ հայտարարություններից ակնհայտ է, որ նրանք 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը չեն կարդացել։ Հիմա ասեմ, ինչ նկատի ունեմ։ Այդքան քննարկվում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը։ Եկեք 9-րդ կետը։ Եկեք կարդանք ինչա գրած։ Ապա 9-ը մեջբերում եմ, ապա շրջափակվում են տարածաշրջանանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը, վերջակետ։ Սա նշանակում է, որ 9-րդ կետը Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապ հաստատելու մասին չէ միայն, եւ առաջին հերթին դրա մասին չէ, դա ընդհանրապես թեմայի մանրամասներից մեկն է, տարածաշրջանի բոլոր տրանսպորտային կապերի բացման մասին է։ Օրինակ, Հայաստան-Իրան երկաթուղի, Հայաստան-Ռուսաստան երկաթուղի, ընդ որում Մեղրիով եւ Իջևան-Ղազախով ճանապարհի ավտոտրանսպորտային ճանապարհի բացում Հայաստանից, ասենք, Իրանի Իսլամական Հանրապետություն Նախիջևանով, Ադրբեջանով, Ադրբեջանով դեպի Ռուսաստան, դեպի Ղազախստան եւ այլն եւ այսպես շարունակ։ Սա առաջին նախ, այսինքն 9-րդ կետը դրա մասին է։ Բա տարած Հայաստանից Իրան գնացող երկաթուղին Հայաստանն է փակել, չի թողում աշխատի։ Բաց է, եթե բաց է, ասեք, մենք այնտեղ բեռներ ունենք տանելու։ Երկրորդը, ամենակարևորը, Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախիջևան Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը, քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղություններով անխոչընդոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Ուշադիր լսեցիք ինչա գրած։ Երաշխավորը անվտանգության Հայաստանի Հանրապետությունն է եւ բոլոր նրանք, ովքեր ասում են, որ որևէ երրորդ երկրի անվտանգության ապահովելու երաշխիքա վերապահված, պետքա ցույց տամ, որտեղա դա գրած։ Ավելին, կազմակերպողը երթևեկության Հայաստանի Հանրապետությունն է, որովհետև կարդում եմ կրկին, Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է, այսինքն եթե երաշխավորում է, ինքն է երաշխավորը, սուբյեկտը ինքն է։ Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախիջևանի Ինքնավար Հանրապետությունների միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը, Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է անվտանգությունը։ Ո՞նց կարա Հայաստանի Հանրապետությունը երաշխավորի անվտանգությունը, եթե ինքը չի անվտանգության պատասխանատու։ Ո՞նց է տենց հնարավոր։ Է տենց է, ուրեմն Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է աշխարի բոլոր երկրների անվտանգությունը։ Հա, աշխարի խաղաղությունը երաշխավորում է։ Երկրորդը, ուշադրություն, Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախճեվանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը, քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղություններով անխոչընդոտ տեղաշարժը կազմակերպելու համար։ Այսինքն, Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է եւ կազմակերպում է։ Չկա որևէ բան ստեղ գրած, որ ինչ որ մեկը ինչ որտեղից պետք գա, երաշխավորի անվտանգություն ապահովի եւ կազմակերպի, ամեն ինչը անում է Հայաստանի Հանրապետությունը, եւ ստեղից է բխում իրավազորության եւ սուվերենության մասին մեր պատկերացումները, որը մենք արտահայտել ենք խաղաղության խաչմերուկ նախագծում։ Հիմա ինչ ասում։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողություն իրականացնում են Ռուսաստանի ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները։ Որտեղ է գրած, որ այս ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները պետք է տեղում ներկա լինեն։ Որտեղ է գրած այդպես բան։ Չկա այդպես բան գրած։ Որովհետև եթե նույնիսկ նկատի առնվում Հայաստանում ռուս սահմանապահների ներկայությունը, այդ ռուս սահմանապահների ներկայությունը մեր երկրում պայմանագրային հարցը Հայաստանի որոշման հարցն է։ Այսօր որոշելա, որ ներկա են իրանք, վա կարա որոշի, որ ներկա չեն իրանք։ Եվ էլի ասում եմ, այս տեքստում որևէ հաջորդը,
կողմերի միջև համաձայնեցմամբ ապահովելու է Նախիջևան ինքնավար հանրապետության ցուն Ադրբեջանի արևմտյան շրջանների հետ կապող նոր տրանսպորտային հաղորդակցությունների շինարարությունը։ Մենք համաձայն ենք։ Եկեք անցեք։ Ո՞վ է հանգարում։ Ադրբեջանը համաձայն չի։ Որովհետև Ադրբեջանն ասում է, չէ, անվտանգություն դու պետք է չապահովես։ Ոնց պետք է ես չապահովեմ, որովհետև նախ ես եմ ստորագրել եւ դուք էլ եք ստորագրել, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ապահովի։ Ասում է, չէ, անցուդարձը դու պետք է չկազմակերպես։ Ոնց պետք է ես չպետք է կազմակերպեմ, որ դուք եք ստորագրել, որ ես պետք է կազմակերպեմ։ Այս տեղում, այս թղթում բաներ են ասում, որևէ տեղ չկա, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը որևէ կերպով բանարվում, սահմանափակվում է իր որևէ տարածքի նկատմամբ։ Այս թղթում որևէ բան չկա, որ Հայաստանի Հանրապետության որևէ գործառույթ արտապատվիրակումը, մենք ժամանակին ճգնաժամային իրավիճակ հաշվի առնելով ասել ենք, մենք պատրաստ ենք նույնիսկ արտապատվիրակման հայելային սկզբունքով, բայց դա մեր որոշումն է, ոչ թե մենք դա պարտավոր, մենք որպես բարի կամք, այսօր էլ մենք բարի կամքի արտահայտություն ասում ենք, եկ ասում են ուզում ենք գնանք Նախիջևան, ասում ենք գնացեք, այսօր կներեք տրանսպորտային, այսօր Ադրբեջանից Նախիջևան Հայաստանի տարածքով ինքնաթիռ է թռնում, մեր սուվերենության խախտում ոչ, ԻԿԱՕ-ի կանոններով սահմանված կարգով, ինչպես օթանավը Հայաստանի տարածքով անցնում է նույն սկզբունքով, ինչ որ աշխարի բոլոր երկրների օթանավերը անցնում են աշխարի բոլոր երկրների, այլ երկրների սուվերեն օթային տարածքով։ Եվ այս քննարկումը առնվազն հասկանալի չի, եւ ելի եմ ասում, նաեւ որոշ երկրների պաշտոնյաններ անում են հայտարարություն, որից գոնե ինձ համար ակնհայտ է, որ կամ այս թուղթը կամ չեն կարդացել, կամ վաղուց չեն կարդացել։ Համեն դեպս ես հրապարակային այդ թվում հայաստանյան փորձագետներին եմ հրավիրում ասել, թե իմ ասածից որը իրականության չի համապատասխանում։ Ստեղ գրած է, որ Ռուսաստանի Դաշնության անվտանգային դաշնային ծառայության որևէ ներկայացուցիչ պետք է գետնի վրա ընդեղը լինի, չկա տենց բան գրած, չկա։ Չկա այդպիսի բան գրած նաև Ռուսաստանի Դաշնության 2020 թվականի դեկտեմբերի 10-ի հրամանագրի մեջ, որտեղ էլի ընդգծվում է, որ սուբյեկտը, տրանսպորտային կապը ապահովողը և տրամադրողը Հայաստանի Հանրապետությունն է, մնացած բոլոր մեկնաբանությունները պարզապես անտեղի են։ Նախագահի հրամանագիրը, եթե չեմ սխալվում։ Ես ուրիշ բան ասացի։ Չհասացիք, որ… Հա, նախագահի հրամանագիրը, հա, կներեք։ Խնդրեմ, արձագանք… Շնորհակալ եմ պատասխանի համար, պարոն վարչապետ, այսինքն կարող ենք մենք արձանագրել, որ եթե եւ որևէ մի կողմ 4 տարի խախտել է նոյեմբերի 9-ի հայտարարությունը, այդ թվում եւ 9-րդ կետը, ապա դա Հայաստանը չէ։ Գիտեք, ես ուզում եմ հարցին քիչ հակառակ հակադարձ դրամբանությամբ անդրադառնամ։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ապահովել եւ երաշխավորել անվտանգությունը, ինչպես գրված է 9-րդ կետում, պատրաստ է կազմակերպել հաղորդակցությունը, ինչպես գրված է 9-րդ կետում։ Եվ Հայաստանում էլ այսօրտեն բանը մեկնաբանությունները կա, ինչի մենք Ադրբեջանին պետք է ասենք, չէ, չենք թողում մեր տարածքով գնանք Նախիջևան։ Ինչի՞ պետք է ասենք այնպես բան։ Ո՞րն է դրա իմաստը։ Ոչ, մենք ասում ենք պատրաստ ենք, եւ իմիջիալոց արդեն 2 տարի կլինի Հայաստանի կառավարության օրակարգում կառավարության շրջանառման որոշման նախագիծ, որը այս հարցերը պետք է լուծի, եւ այդ նախագիծը չի ընդունվում միայն Ադրբեջանի նեգատիվ արձագանքի պատճառով, որովհետեւ ասում են, մենք չենք օգտվելու այդ ճանապարհներից։ Եթե չեն օգտվելու, ինչի՞ մենք անիմաստ ծախսանենք, ենթակառուցվածքներ ստեղծենք, որ իրանք վերջում ասեն չեն օգտվում, հետո էլ հարցնեն մեզ, բայց այդքան ծախսը ինչի՞ արեցիք, որ ոչ մեկ չօգտվի եւ Հայաստանին եկամուտ էլ չբերի, դա ընդունելի չի։ Բայց մյուս կողմից ես նաեւ վերջին ասուլիսում ասացի, որ պատրաստ ենք արդյոք մենք ընկալում ենք, որ այս հաղորդակցությունը ունի առանձնահատկություններ, որովհետեւ երկրից երկիր հաղորդակցությունը, այո, պատրաստ ենք դա նկատի ունենալ եւ հաշվի առնել, եւ սա էլ որպես վերջին շտրիխ, բայց այն, ինչ որ գրած է 9-րդ կետում,
Երաշխավորել անվտանգությունը, կազմակերպել երթևեկությունը, մենք դա պատրաստ ենք անել եւ պատրաստ չենք անել այն, ինչ որ գրած չի, որ մենք պետք է անենք, այսինքն զիջենք կամ ստորադասենք մեր ինքնիշխանությունը, իրավազորությունը, մեր օրենքով նախատեսված ընդհացակարգերը եւ այդպես շարունակ։ Իհարկե, նաեւ մենք որոշ պարզեցումների պատրաստ ենք, որտեղ այսօր ամբողջ աշխարհն է գնում սահմանային անցումների պարզեցումների։ Նրանք ովքեր ճամփորդում են, կտեսնեն, որ ուզ ամբողջ աշխարհը տեխնոլոգիաներից օգտվելով ուզում է այնպես անի, որ ուղևորները րոպե առաջ անցնեն ընթացակարգեր եւ շարունակեն իրենց ճանապարհը։ Շնորհակալ եմ։